Frost Dog-ի սայթ կարող եք մտնել և այդտեղից ձեզ համար կարող եք ընտրել ինչ որ ուզում եք Minecraft-ի համար։ Բարև ձեզ, ես Մեխանիկ Տարոն եմ և այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ սարքում դիվան և բազկաթոռ։ Հիմա ես կբերեմ ձեռքը իմ մոտ, որպեսզի կարողանանք հեշտությամբ սարքել։ Սկզբից կսարքենք դիվանը։ Սա իմ առաջի վիդեոն է։ Մեզ պետք է кварцевые ступеньки 4 հատ, кварцевые плита 4 հատ և кварцевые блок 6 հատ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես ենք դրան սարքում։ Երկու հատ кварцевые ступеньки-ն դնում ենք իրարից հեռու երկու անգամ, իսկ այդ երկու մասում, որ մնացել էր, այդտեղ դնում ենք кварцевые плита երկու հատ, իսկ հետո դրա կողքը փակում ենք ամբողջությամբ кварцевые բլոկներով, իսկ հիմա վերցնում ենք ստուպենկին ու այ այսպես դնում ենք кварцевые բլոկի վրա, իսկ հետո кварцевый բլոկն ենք վերցնում ու նորից այսպես դնում նրա մեջ, տեղում, իսկ հետո кварцевая պլիտան դնում ենք իրար կողք ամենավերևում։ Ես սխալմամբ սխալ տեղ դրեցի, հիմա կուղղեմ, ահա, և դառնում է թագավորական դիվան։ Իսկ հիմա վերցնենք բազկաթոռի ինչ որ սարքելու ենք դրանք։ Кварцевые ступеньки 4 հատ պետք է և բլոկներ երկու հատ кварцевый։ Նորից դիվանի պես նույն ձևով դնում ենք դրանք, ուղղակի տեղ չենք բաց թողնում այստեղ ու դրանց կողքերքին кварцевый բլոկն ենք դնում, իսկ հետո кварцевый ступенькին։ Եվ վերջ։ Մեր բազկաթոռը և դիվանը պատրաստ է։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք մինչ հետո։